Մինդուրիս տղեց նիսիս սա դեմոնստրացիոն ագոյթեպշի, Սոպլիս մեուրնովիս Սամինիստրոս ռեգիոնուլի Սամարդոլոս Սարմումատ գենլեպմա, կայրոս գանույթ արեպիս պրոգրամիստ ձևրեպմա Եկչի մունածիլ է պերմերեպս խորբլիս սատեսլ է մասալակադասցա, Մոսավլիս աղեպի շեմդեք պերմերի խորբալս դա ինտերես է բուլ պիրեպս սատեսլ է մասալատ կադասցեմց։ Պրոյկչի մունածիլ է պերմերեպիս չերչեղաշի Հիստա լոմթա գորաշ ջիշես սերտիպիցիրեպուլի խորբալի դատեսես, պերմերեբի ատ գլոբրիվ ջիշևթան շետարեպիտ սա դեմոնստրացիոն նակվատիտան մետ մոսավալ զելիանը։ Չվենի պրոյեկտի օրի միմարդուլ է միտմուշավս, ագրարուլի միմարդուլ է միս պոպեսիովի կանախեպատա սոպլիս մեորնեովիս էկստենցիա, իս միմարդուլի է ունար է միսադա ծոնիս կանույթ արեպիսկեն, ասև է պերմերիստա ինպորմացիո showing the result of different Tanamshromloba shedga gaeros ganvitarebis programis parglebshi romelta meshveobitats samtsxe javakhetshi dafinansda sami sademonstratsio nakveti da kide vigegmeba 4 sademonstratsio nakvetis dafinanseba sademonstratsio nakvetis mizania rom Արամ խոլո թեորի ուլի ինպորմացիա միված ոտոտ պերմերևց, առամետ ադգիլզը նախոն, թու ախալ տեկնոլոգիաս, ախալ ջիշեպս, ախալ կուլտուրեպս, ռամ նիշնոլոբակ։ Սավուբարի խորոն ռոգոր մողուվար Սխա պերմերևս գադավցետ, ռոգորի մոսավալի մով այխլած, խոյլապերի կարգատ միզիզը, թու գամրալ դեղ այխլած, սակարտուլոշիրու խորվալի իկնեբա մագազեղու կետեսիրա արի։